Հարգելի նախագահող, տիկնակ և պարոնայք, սիրելի հայրենակիցներ, Արցախի ազգային ժողովի ներկայացուցիչներ։ 7 տարի առաջ այս ամբիոնից Հայաստանի վարչապետի Արթուր զբաղեցնող անձը արցախահայերի խոստանում էր անվտանգ ապագա, Արցախի ինքնորոշման իրավունքի ամբողջական իրացում։ 7 տարի անց պետք է արձանագրենք, որ հայկական Արցախ գոյություն չունի։ 7 տարի առաջ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը Հանրապետության հրապարակում տասնյակ հազարավոր վարչապետերին համոզում էր ու հավաստիացնում էր, որ առանց 3 միլիոն վարչապետի տեղեկացնելու Արցախի խնդրում որևէ լուծման չի գնա։ Սակայն նոյեմբերի 9-ին 20 թվականին ծածուկ, թաքուն, բունկերից կնքեց կապիտուլյացիոն առաջին ակտը։ 7 տարի առաջ մայիսի 9-ին մեր եռատոնին Ստեփանակերտում Հայաստանի վարչապետի աթոռը զբաղեցնող անձը լրագրողների հարցին ի պատասխան ասում էր. իսկ ով է ասում, որ Արցախը գերտերություն չէ։ Այսօր ասում է Արցախը երբ ա եղել հայկական։ Արցախն Ադրբեջան է։ 2019 թվականի օգոստոսին վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը Ստեփանակերտում հայտարարում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, այսօր Ալիևից ավելի ջանասիրաբար է ապացուցում, որ Արցախը միշտ եղել է ադրբեջանական։ Պատերազմի ժամանակ, մեզ հետ հանդիպան ժամանակ, հոկտեմբեր 19 2020 թվականին, վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը հայտարարում էր, որ իր սեղանին դրված է Մինսկի խմբի համանախագահության երկիր Ռուսաստանի կողմից 5+2 տարբերակը, որով ոչ միայն լղիմ նախկին տարածքներ մնալու հայկական, այլ նաև Քելբաջարը և Լաչինը։ Պատերազմից հետո 21 թվականին վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը իր թիմով ժողովրդին խաբեց և գնում էր ընտրությունների անջատում հանուն փրկության Շուշի և Հադրութի դեօկուպացիայով։ Սակայն 2023 թվականի սեպտեմբերին մատը մատին չտվեց և Արցախում տեղի էր ունենում էթնիկ զտում։ Այստեղ 7 տարի առաջ, երբ որ ընտրվում էր վարչապետ, մեզ հանրապետականներից ասում էր, դե դուք վիզեցուր քաղաքականություն եք վարել, մենք ինքնիշխան քաղաքականություն ենք վարելու։ Ո՞րն էր այդ ինքնիշխանը։ Ծնկի գալ Ալիևի ու Էրդողանի առաջ, թե Էրդողանի գիրքը սեղմել կրծքին։ Ո՞րն էր այդ ինքնիշխան քաղաքականությունը, որ այսօր հարյուրավոր քառակուսի կիլոմետր Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացված Ադրբեջանի կողմից, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները եւ մեր հայորդիները այսօր գտնվում են Բաքվի բանտերում, ու Հայաստանի իշխանությունը վախում է ծպտուն հանի, դա է ինքնիշխան քաղաքականությունը, թե որ Արարատ լեռից է հրաժարվելու ցեղասպանության միջազգային ճանաչումից, դա է ինքնիշխան քաղաքականությունը։ Պատճառները բազմաթիվ են Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու համար, բայց գլխավոր պատճառը, որ նա մեզնից գողացել է մեր հայրենիքի մի մասը, հայոց երկրորդ հանրապետությունը, Արցախի հանրապետությունը։ Եվ մի հատ էլ կանգնում է առաջին նախագահին, ասում է, բայց ինչի է տենց այլ, որ 18 թվականին Հայաստանի զորքերը գտնվում են Հայաստանի տարածքից դուրս։ Դա ուղիղ ցուցմունք է Հայաստանի հանրապետության դեմ։ Աշխարհում տես բան չեմ տեսել ու չեմ էլ լսել որպես պատմաբան նաև, որ որևէ երկրի ղեկավար սեփական պետության դեմ ու սեփական ժողովրդի դեմ ցուցմունք տա։ Բա որ 18 թվականից մինչև 18 թվական ու դրանից հետո հայ զինվորը ու Ադրբեջանի օկուպացված տարածքում էր գտնվում, ինքն է անապուդապար նման բան ասում։ Բա քո տղեն ինչ գործ ուներ Արցախում ծառայության։ Բա դու ինչ գործ ուներ Շուշիում ինագուրացիայի։ Բա դու ինչ գործ ուներ Շուշիում տրնգի պարելով։ Ինչ գործ ուներ Ստեփանակերտում գոռալով Արցախը Հայաստանը եւ վերջ։ Դրա համար ինքը պետք է հեռանա։ Եվ մեր բոլորից թերացումն է,
որ մենք այսօրվա լսումները դեռանում ենք, որ ինքը եւ իր խմբակը գտնվում են իշխանության ղեկին։ Օրվա օրակարգի հետ կապված պետք է արձանագրեմ, որ այո, Հայաստան դաշինքը, Հայաստան խմբակցությունը այսօր, կրկնում եմ այսօր, միացավ պատիվ ունեմ հանրապետական պատգամավորների իմպիչմենտի նախաձեռնությանը։ Ինչպես ասում են, լավ է ուշ, քան ավելի ուշ։ Դրանով արձանագրենք մի բան, որ մեր գործընկերների այն մտահոգությունները, որ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը անլուրջ է, այսօրվանից լրջացավ, եւ որ միտված է իրենց դեմ, իրենք էլ հասկացան, որ նման միտում որևէ մեկը չենք ունեցել, եւ դա ունեցել է մեկ նպատակ, օր առաջ ազատվել այս ազգագործան կապիտուլյանտ իշխանություններից։ Հարգելի բարեկամներ, ինչպես 7 տարի առաջ, այնպես էլ այսօր ելույթս ուզում եմ ավարտել հետևյալ խոսքերով. Եթե ոմանց պետք են ուժեղ ցնցումներ, մեզ պետք է ուժեղ ազգային եւ ժողովրդավարական Հայաստան։ Ինչպես ասում են հին Հռոմում, Կարթագենը պետք է կործանվի։ Այո, քաղաքական իմաստով նիկոլական Կարթագենը պետք է օր առաջ կործանվի, քաղաքական իմաստով։ Եվ հայ ժողովուրդը պետք է իր մեջ ուժ գտնի, որպեսզի նժդեհյա խոսքերը լինեն իրական։ Պիտ ապրի հայ ժողովուրդը, պիտ ապրի, քանի որ այդպես է որոշել ինքը։ Շնորհակալ եմ։